Նեգախլավարտ ակադեմիկոսի ավտանդիր կոչել մազաշույլի, կավշերի սակարտորո սազուգարդիս կեղնեմիս, դանամեկո բրովիս Սայրտոշորիսոս սազուգադույմիս, պրոպիլակտիկուրի կարդիոլոգիիս կաբինետիս խեմցգոնելի. Չեմի ասետքատ իմ սագիտղս, ռոմենից դղես ծիվիլիզեպուր սամխավոշի կացոբրիովիս մաշտաբիտ դղիս ծեսրիկշի դգեպա։ Ասերոմ անտիոքսիդանտուրի թերապիը դղևանդել ծիվիլիզեպուր սամխավոշի ավուցիլեպելի գարդամավալի ասե� Հաշիմ դգոմարյովս անտիոքսիդանտուրի թերապիա, դա հա սաստուվեր չետեգև սունդավելոտ դեղտ ամ անտիոքսիդանտուրի թերապիսական։ Իմի սատույսրով կասարգովի գաղթես հա արիս անտիոքսիդանտուրի թերապիա, անու Հավիսուպալի ռատիկալի, անու ժանգմատիս ագրեսիվուլի փորմա, ռոմելից մաղալ ռիակտիվուլի բիոմոլեկուլա, էսխմիս հա ուջրետիս գենատիկուր ապարած, ազիանևս մեմբրանի ստրուկտուրած, դա պունքցիա դակարգուն դգոմար Համում դինար է իկիտան, ռոմ անտի օքսիդանտուրի թերապիա, դղեվան դել զոգացակացովրիով մաշտաբիտ գարդավուալ խոնիս եպաս ծարմուատգես, ակետան գամում դինար է միզան շեծոնի լատը միգվաչնիա, գարգով դրոյիս մոնակվեցի, դգոմարյով բաշի աղենևս, դղեվանդեր ծիվիլիզեպում սազուգադո էպաս, օքսիդանտեպի էգրեցոդեպուլի ժանգմատիս ագրեսիվուլի փորմիս իս մոլեկուլեպի, ռոմլեպից շլիան ուջրդիս գենետիկ ուրապարած, դա հավալ սաշիշ կարգով ուլ դրոյիս մոնակվեցի, ռամոդենի մե սիտղիտ, մոմեցես սաշուալեպա, կամոտկա իս մոսազրեպա, ռովելից չյենի կամոգրովիս շետեգատարիս միրելուլի, դա ասյոտկատ դղես ավուցիլեպել կոմպոնենտատ այլի։ Ամիտոմ մոմեծ ասաշոլի բան, ամիտոմ դղեմանդելի, ես եգի միզանի ուտքով հորատով ապետքի, ամիտոմ չեմի ասյոտքատ դղեմանդելի կամոստրիտ, միզան շոտոն ուրատ միմաչնիա, դրոյիս թունդաց ումցիրես մոնակվեցի, մոսախրե� Օքսիդանտի դարա վերակ սնեղլում եմիս կանութարեպաս ուծովեր։